Կառավարությանը ձեռնտու չէ լուծարել Նաիրիտ գործարանը, քանի որ դա կապված է բնապահպանական մեծ խնդիրների ու լուրջ ֆինանսական ծախսերի հետ։ Գործարանը քիմիական գործարան է եղել տասնամյակներ շարունակ, եւ շարքային ֆաբրիկա չէ դա, կամ շարքային գործարան, որ այսօր որոշում կայացվի գործարանի լուծարման հետ կապված, եւ վաղը սկսեն լուծարման process-ը, վաղը դնեն սկսեն կտրտել գործարանը։ Համաշխարհային բանկը Հայաստանի Հանրապետության կառավարության պատվերով աուդիտ էր անցկացրել եւ եզրակացության մեջ նշել, որ գործարանը պետք է լուծարել։ Ազգային ժողովում աուդիտի արդյունքների հաղորդման ներկայացման ժամանակ падգամավորների հարցերին պատասխանեց միայն Երևան Զախարյանը։ Համաշխարհային բանկի ներկայացուցիչները նախապես ասել են, որ իրենց ներքին ընդհանցակարգի համաձայն չեն կարող լրագրողների ներկայությամբ հանդես գալ։ Նախարարին ուղղված падգամավորների հարցերը բազմազան էին։ Ինչ ճանաչում կրեդիտարական պարտքերի մեջ 7-6 միլիարդ դրամ չբացահայտված ֆինանսական հաշվետվություններում։ Նախկին վարչապետի եւ նրա ընտանիքի կողմից ուղղակիորեն թալանվել է Նաիրիտը, եւ այն որ մենք անդադ մեղավորներ ենք փնտրում, մեղավորները հայտնի, եւ այսօր Նաիրիտում կանդամենը մոտավորապես 150-ից $160 ընդամենը մետաղի ջարդոն։ Նախարարը նախ պատասխանեց, որ բոլոր հարցերի վերաբերյալ ունի իր անձնական կարծիքը, սակայն վերջնական գնահատական համաշխարհային բանկի կատարած աուդիտի վերաբերյալ դեռ չեն տա։